Դժվար մանկություն ու հանգամանքների բերումով ծնողական ջերմության պակաս։ Պատերազմը նրանից խլեց մանկական անհոգությունն ու բակում օրերն ընկերների հետ անցկացնելու հնարավորությունը։ Պատերազմում կրվող հորբածն ընտանիքում լրացնելու և կենցաղային տարրական պայմաններ ապահովելու համար նա ստիպված էր դեռ մանկուց աշխատել։ Մեծանալով զինվորականի ընտանիքում նա ընտրեց դերասանի մասնագիտությունը, բայց ճակատագրի բերումով կարիերայի հենց սկզբում զինվորական համազգեստը նրա համար դարձավ մասնագիտական հանդերձանք։ Բանակում սերժանտ Հայրապետյան ապա սահմանին Վաշտի հրամանատար։ Նա հայտնվեց Շանթում և սիրվեց հեռուստադիտողի կողմից։ Այսօր միասին կքայլենք Կարեն Հովանեսյանի կյանքի ուղիներով։ Մանկության հուշերը Կարենին դեպի Արթիկ են տանում, որտեղ ծնվել է, որտեղ ունի բարեկամներ ու ընկերներ և որտեղ շատ հաճախ է մանկության շրջանն անցկացրել։ Կարենի մանկությունը Հայաստանի համար բարդ ու բախտորոշ ժամանակաշրջանում է անցել։ Պատերազմ էր ու սոցիալական բարդ իրավիճակ գրեթե բոլորի ընտանիքներում։ Հովանեսյանների համար առավել բարդ էր, որովհետև տանհայրը լինելով զինվորական ռազմիդաշտում էր։ Սենց թրաշով, արյուն, մի մասը իրա արյունը, մի մասը ուրիշի են վիրավորների, որոնց փրկության ձեռք է մեկնել, համազգեստը ամբողջը ցեղ, փոշի, ճղված, ավտոմատներով, պապան որ գալիս էր, մի պա ասում ես, պապանը, շատ քիչ ենք տեսնում երևի ես ու եղբայրս պապային, ու երևի թե հենց այդ է խնդիրը, որ ինչքան դժվարություն կար, դրա հետ մեկտեղ նաև կար հետաքրքիրը, որ փոքր ես ու շատ բան չես հասկանում։ Իհարկե սա կոպեց, շատ կոպեց ինձ ու նաև այդ փոքր տարիքից սկսեցի հասկանալ, թե ինչ բանա ինքնուրույն լինելը, աշխատելը ու ինձ դա չափազանց դուր էր գալիս, որ ես աշխատում էի, թե կուս շատ փոքր քանակի, ինչ-որ շատ քիչ գումար կարող էի վաստակել ու դա ինձ ուրախացներ։ Այդ ֆանտաստիկ երևույթ էր այդ զգացումը։ Ես ոչ թե պիտի այդ ժամանակ մտածեի աշխատելու մասին, այլ պիտի մտածեի ինչ նոր խաղալիք պիտի ունենամ և ինչով պիտի խաղամ օրինակ, կամ բակային ինչ խաղ պիտի նոր հորինենք միասին ընկերներով, որ կարողանանք ավելի հետաքրքիր դարձնել օրը։ Անկախ դժվարություններից ու փորձություններից Կարենը գոհ է իր մանկությունից, չի դժգոհում ամենևին, որովհետև կարծում է, որ եթե դժվարությունների միջով մարդը չանցնի նաև մանկության տարիներին, հետո կյանքի այլ փուլերում շատ ավելի կդժվարանա, ապրելու, արարելու, կյանքի ռիթմը ճիշտ զգալու հարցում։ Մտածող մարդում բնորոշ բան է, երբ որ դու ուզում ես ինչ-որ բանի հասնել, կարող է այդ հասնելու ճանապարհին անես այնպիսի բաներ, որոնք քեզ հաճելի չեն, բայց դու ունես նպատակ, դու ունես մեծ ցանկություն, որպեսզի հասնես մի բանի, որը որ մեծ երազանքների շարքում է, մեծ ցանկությունների շարքում է քո մտքի։ Այդ ժամանակ տարբեր շատ, տարբեր աշխատանքներով ենք զբաղվել, ժամանակը հատվածին բնորոշ։ Ինչ կար այդ ժամանակ։ Այդ ժամանակ, չգիտեմ, գունավոր մետաղներ էինք օրինակ հայթայթում տարբեր տեղերից ու հատկապես այնտեղից, որտեղ պահեսներ էին ժամանակին զինվորական և 90-ական թվականներին, երբ որ ռուսական բանակը արդեն Հայաստանից գնաց, այդ ժամանակ այդ պահեսները պայթեցին։ Թե ինչ հանգամանքներում պայթեցին, դա չգիտեմ։ Այդ պահեսներում կային շատ գունավոր մետաղներ և կարելի ասել այդ տարածաշրջանի մարդիկ բոլորն էլ օգտվեցին այդ պահեսների գտածոներից։ Մենք էլ բոլորի նման այդ գունավոր մետաղները հավաքում էինք, հանձնում էինք, դրանից գումար էր դուրս գալիս, այդ գումարը օգտագործվում էր մեր բոլորի համար, ընտանիքի։ Ոչ միայն դա, եղել են դեպքեր, որ աշխատել եմ նաև հացի փռում, այո, ես չէի նայվում դրանից, իմ համար միշտ իմ մեջ ձևավորվել է այս մոտեցումը, աշխատել և ստեղծել, կապ չունի դու ինչով ես զբաղվում, կարևորը վաստակես։ Ու մինչ օրս ես ասում եմ, յուրաքանչյուր տղամարդ պիտի իր յուրաքանչյուր օրվա մեջ ունենա նույնիսկ ամենաքիչը, ամենաքիչ վաստակը։
Բայց յուրաքանչյուր օր պիտի տղամարդը վաստակ ունենա։ Պիտի նյութ ստեղծի իր համար, ապրելու համար։ Երբեք ու երբեք չեմ ապրել այս օրով, իմ համար պարտադիր կարևոր է եղել վաղվա օրը։ Որովհետև վաղվա մեջ կա իմ երեխան, քո երեխան, մյուսի երեխան։ Եթե ես այսօր մենակ ինձ կարևորեմ, իմաստավորն է իմ երեխա ունենալու կամ իմ երեխային սիրելու։ Կամ հարազատիս ընդունելու կամ սիրելու, ընկեր ունենալու։ Եթե միայն ես եմ ու վերջ։ Չէ, ժողովուրդ։ Մենք ենք, ես չեմ։ Դժվարությունները Կարենին շուտ հասունացրին։ Շատ հաճախ դժվարություններին միայնակ բախումը հետո պիտի ձևավորեր անհատի, որ այլևս միայնակ մնալու ցանկություն պիտի չունենար։ Պիտի ձգտեր անընդհատի շուրջը համախմբել ընկերներին, հարազատներին, որ լրացվի մանկության մենության բացը։ Օրբացն ընտանիքում այդ շրջանում մեծ էր, իսկ ուշ-ուշ սահմանից տուն վերադառնալով հայրիկի զենքն էր խաղարիք դառնում։ Իսկ իրական զենքով առաջին կրակոցը այսօրվա պես է հիշում։ Շատ փոքր էի, հորաքրոջս ամուսինը լուսահոգի զոհվեց Օմարում 90-ականներին, շատ ուժեղ տղա էր, շատ ուժեղ տղա էր ինքը։ Առաջին զենքը ինքն է ինձ տվել, որ ես կրակեմ։ Ինքը իմ համար ուժեղ տղու էտալոնն էր։ Ու ես մինչև այսօր հիշում եմ, որ առաջին կրակոցս հենց իրա ձեռամփա եղել ինքն այդ զենքը տվել, ինչ որ անհասկանալի զենքեր, մինչև այսօր ես ուզում եմ հասկանամ այդ զենքեր։ Այդ տարիներին շատ զենքեր կային, որոնք անհայտ էին, թե ինքնաշեն կարային լինեին եւ այլ եւ այլ, բայց այդ ժամանակով ինչով կարողանում էր կրվում էր։ Այդ պահին էլ իր մոտ կար այդ զենքը ու ինձ ասեց, ուզում ես կրակես, ասեցի հա։ Ու այդ ոգևորությունը զենք եմ կրակել ես առաջին անգամ։ Հետո արդեն դե շատ կրակեցի, շատ, բայց առաջին ինքն էր, Գուրգեն Արշակյանը, ցավոք զոհվեց Օմարում միայնակ կռիվ տալով թուրքի զորքի դեմ, ինքը գնդացիր էր կրակում ու այդ տարածքում մենակ ինքն է լինում ու փամփուշները ավարտվում են իր մոտի, մինչև ասում է, որ իրան փամփուշտ հասցնեն, այդ ժամանակ արդեն իրա տեղը իմանում ու ցավոք հենց այդ տեղում զոհվեց։ Այսօրվապես հիշում եմ այդ լուրը։ Ինչո՞ւ է։ Բայց իրա նման տղաներ, որ լինեն մեր իրականության մեջ, մենք երբեք հայրենիք տանուլ չենք տա, երբեք։ Դպրոցական տարիներին Կարենը նախ բժիշկ դառնալու մասին է երազել։ Քիմիա առարկայից բավական գիտելիքներ չունենալու պատճառով այդպես էլ չի գնացել իր երազանքի հետևից։ Զբաղվել է սպորտով, բայց մարզիկ դառնալն էլ առանձնապես չի գրավել ապագա դերասանին։ Ձգտել ավելիին, հաղթել ու լինել միշտ առաջինը, սա մանկությունից եկած նրա ընդգծված հատկանիշներից է, որը հաճախ նաև ցավոտ հետևանքներ է ունեցել։ Ես ամեն առավոտ գնում եւ մարզվում էի Զորամասում, որտեղ ամենամոտ տեղը դա էր, որտեղ կար համապատասխան, չգիտեմ, գործիքներ, ասեմ, մարզվելու համար։ Գնում էի Զորամասի այդ մարզա դահլիճ, չասեմ, ինքը բացօթյա էր, այդ տարածքում զբաղվում էի սպորտով, վազում էի, ինչ որ տուրնիկի վրա վարժանքներ էի անում եւ այլ եւ այլ, ու ինչ որ մի օր փորձեցի ավելի մեծ բանի գնամ, որին ես դեռ պատրաստ չէի, բայց ամեն դեպքում, քանի որ ես մի քիչ չարաճճի էի փոքր ժամանակ, որոշեցի անեմ մի բան, որը որ երբեք չեմ արել ու դա մի քիչ ավելի ցավոտ եղավ ինձ համար։ Ընկա գլուխս կոտրեցի ու հայտնվեցի զինվորական հոսպիտալում Զորամասի Բուշկետում։ Բավականին ծանր հետևանքներ ունեցա, ուղեղի ցնցում, մինչ օրս այդ հետքը կա վերքի, միշտ հիշացնում է ինձ այդ պահը իմ մանկության ու այդ օրվա, բայց էլի գոհ եմ, որովհետև այդ ժամանակ կամքի դրսևորում կար, այդ ժամանակ ուզում էի ես ինչ-որ բանի հասնել, որովհետև նաև զբաղվում էի սպորտով, շատ փոքր տարիքից զբաղվել եմ սպորտով, բռնցքամարտով, թեթև ատլետիկայով, ու այդ ժամանակ դե բանը չէ, որ քեզ հաղթող չլինի, ես մղմանն ես անընդհատ գնում և առավոտներս չէի խնայում, այսինքն չէի քնում, դուրս էի գալիս շատ վաղ առավոտ վազելու, մարզվելու, որպեսզի կարողանամ հաղթել բոլորին։ Բրնցքամարտում այդքան էլ չհաջողեցի, շուտ թողեցի բրնցքամարտը, բայց թեթև ատլետիկայում բավականին մեծ հաջողություններ գրանցեցի։
Բավականին ակտիվ, չար, բայց միևնույն ժամանակ նաև լսող երեխա է եղել Կարենը։ Այդպիսին է եղել նաև դպրոցական տարիներին, ուսման հանդեպ սեր ևս ունենալով։ Երկու դպրոցում է հասցրել սովորել։ Մի անգամ ուսուցչուհու հետ զրույցը մեկ այլ դպրոց տեղափոխվելու պատճառ դարձավ։ Իմ ուսուցչուհին ասաց, կամ դու պիտի գնաս դպրոցից 8-ն ավարտելուց հետո, կամ ես։ Ես էլ պատասխանեցի, որ ես ոչ գումար եմ այստեղ վճարում, ոչ ստանում, դուք գոնե ստանում եք, դուք կմնաք, ես կգնամ։ Ես ինքնական տեղափոխվեցի այդտեղից, տեղափոխվեցի, գնացի սովորելու ուրիշ դպրոց։ Այնտեղ շատ ավելի առաջադեմ էի։ Կազմակերպչական ամբողջ աշխատանքները ես էի կատարում դասարանի։ Բեմադրություններ, ինչ-որ բաներ պայմանավորված բեմի հետ, այդտեղ շատ ավելի մեծ ձևավորում եղավ բեմի հետ պայմանավորված և դերասանական արվեստի հետ պայմանավորված, հասկացա, որ ես բեմում ինձ լավ եմ զգում։ Դպրոցական բեմերում էի հանդես գալիս, չգիտեմ, գրականությունն էի շատ սիրում դպրոցական տարիներին, ու այդ գրականությունը երևի ինձ ավելի շատ մղեց թատերական ինստիտուտ ու դերասանական արվեստ, քան որևէ բան։ Որովհետև ես հիշում եմ, որ փոքր ժամանակ դպրոցում կարդում էի, անգիր էինք ասում, որ մեզ տալիս էին անգիր ինչ-որ մի բանաստեղծություն, ես կարող էի օրինակ 4 քառատողը օրինակ անգիր անել, բայց ասում էի դա հասկանալով, այլ ոչ թե դասատունը լսվել ապրես 5 ես տանում, դու ամբողջ անգիր ես արել, ես ասում էի քառատող, բայց հասկանալով էի ասում, ասում էի ես այսքանն եմ սովորել, այսքանն եմ օրինակ կարողանում ասել, ու ես նրանից ուրախանում եմ, որ ես հասկացել եմ ինչի մասին, այլ ոչ թե առանց հասկանալու էի ասում ու ստանում էի 5, թող ստանա 3, բայց ես հասկանա ինչ էի անում, ինձ դա դուր էր գալիս, հետո հասկացա, որ ես չես ուզում գնամ թատերական ինստիտուտ։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ ընդունվել Կարենին միանգամից չհաջողվեց։ Ապագա դերասանը սակայն համառ էր ու նպատակասլաց։ Երրորդ փորձից հետո միայն կարողացավ հայտնվել թատերականում ու հմտանալ սիրելի մասնագիտությամբ։ Ինձ համար հետաքրքիր այն էր, որ ոնց կարողանա մարդը մի քանի տարբեր մարդկանց մարմնավորի, տարբեր հոգեվիճակներ, տարբեր դրսևորումներ, ուրիշ հայացք, ուրիշ մոտեցում, ուրիշ ժեստիկուլացիա, այսինքն դու ամեն անգամ պիտի այդ նոր կերպարին տաս մի ուրիշ մարդու կեցվածք, ուրիշ մարդու հոգեվիճակ, սա է ամենամեծ հետաքրքրությունը այս մասնագիտության։ Մի օր դու կխաղաս բժիշկ, մի օր կխաղաս ինժիներ, մի օր տրակտորիստ, մի օր դասախոս, շատ տարբեր են, ու սա այն մասնագիտությունն է, որտեղ դու պիտի բոլոր մասնագիտություններին ծանոթ լինես։ Որտեղ եթե ես ինչ-որ մի օր պիտի բժիշկ խաղամ և չիմանամ բժշկի դրսևորումները և բժշկի կեցվածքը, թե ինքը ոնց է օրինակ վիրահատությունն անում, ես երբեք չեմ կարողանա այդ բժշկին խաղամ, որովհետև լինում են դեպքեր, երբ որ կերպարներ են լինում, ես ծանոթ չեմ լինում այդ մասնագիտությանը, ես մի փոքր ուսումնասիրում եմ գոնե, հնարավորին ուսումնասիրում եմ, թե ոնց են առհասարակ դրսևորվում այս մարդիկ, որպեսզի կերպարին ճիշտ մոտենան։ Սա է ամբողջ հետաքրքրությունը այս մասնագիտության։ Եվ հետո ամենակարևորը այս մասնագիտության, դու մեծ հաշվով բեմին ես օրինակ, բեմ ասենք պայմանական, չէ՞, կամ էկրան կամ բեմ, դու պիտի սովորացնես, դու պիտի լավ բան քարոզես, չէ՞ որ քեզ նայում են։ Ցավոք մեր օրերում ավելի քիչ են լավ բանը նայում, քան վատը, որտեվ այդ նույն բեմին կա և վատը, որի լսարանը էլի ցավոք շատ ավելին է, քան լավ բան տվողին։ Նույն հայրենասիրության այդ պայմանավորված լիքը բան։ Երբեմն զարմանում եմ փողոցում կռիվանով մարդկանց վրա ունենց թունոտ կռիվ, որ հեսա կսպանեն իրար։ Ոնց կարելի է իրար սպանել։ Պատերազմին այդքան լուսավոր տղեր գնացին։ Ես չեմ հասկանում, այդքանից հետո որևէ մեկի ուղեղի մեջ չի մտնում, որ մեզ ուրիշն է սպանում սահմանին, դուք էլ ներսում իրար։ Ինչ ուզում է լինի, երբեք չսպանել։ Սա յուրաքանչյուրը կարծում եմ պիտի իր մեջ սենց հոգու դաջվածք պիտի ունենա, որ այս դաջի ու յուրաքանչյուր պարագայում դա շրջանցի։ Հատ կոնֆլիկտներ լինում են բոլորի մոտ, բայց սպանել երբեք չեմ հասկացել։
Դերմանկուց սովոր լինելով ինքնուրույնությանն ու սեփական խնդիրներն անձամբ լուծելու սկզբունքայնությանը, ուսանողական տարիներին էլ Կարենն ընկերոջ Դավիթ Ասատրյանի հետ սկսեց նաև գիշերներն աշխատել որպես դասյարակ, դժվար դասյարակվող եւ վարքային շեղումներ ունեցող երեխաների հատուկ դպրոցում։ Դա էլ մի փորձություն էր, մեկ այլ նպատակ ու առաքելություն։ Այդ երեխաները ոչ թե դժվար դասերակվող են, այլ ծնողական ջերմության ու վերաբերմունքի պակաս ունեին։ Ոչ մի երեխա չի ծնվում դժվար դասերակվող։ Դառնում են այդպիսին։ Չէ՞ որ մենք կյանքում ամեն ինչ սովորում ենք, մենք երբեք չենք ծնվում մասնագիտությունը արդեն կրած մեր ներսում, կամ մեր վերաբերմունքը դիմացինի հանդեպ արդեն ձևավորած, կամ գույն գիտենք, կամ անուն գիտենք, ոչինչ չգիտենք, ոչ կրոն գիտենք, ամեն ինչ կյանքում սովորում ենք։ Եթե այդ երեխաներին չէին սովորացել, այդ երեխաները բնականաբար պիտի ինքնուրույն դրսևորվեին մանկության այն տարիներին, որ ոչինչ չեն հասկանում մեծ հաշվով, պիտի դրսևորվեին նենց ոնց այդ պահին իրենց հաջողի է, այսինքն կոմֆորտ է եղել այդ երեխայի համար, չգիտեմ, նույն գողանալը։ Ինքը չի մտածում դրա հետևանքների մասին, իրան հաջողի է այդ պահին այդ անելը, որովհետև պայմանավորված շատ բաներով, սոված է լինում գողանում է, ինչ-որ բանի կարիք ունի գողանում է, ցավացնում է, ինչ-որ մեկին չգիտակցելով, որ ցավացնում է, զուտ իրան կոմֆորտ է տենց։ Ու մենք աշխատում էինք այս որակի երեխաների հետ, շատ շատ հաճելի էր այդ տարիները, քանի որ երբ որ լավ բան էր տալիս այդ երեխային ու զգում էր, որ ինքը դա մարսեց ու հետո կիրառում էր այդ լավ բանը, դու քեզ կրած էիր համարում ես ամեն ինչի մեջ, եւ հետո այդ երեխաների վերաբերմունքը այնպիսին էր դարել ժամանակի ընթացքում, որ ծնողական ջերմության պակասը հանում էին մեզանից։ Ես երբեմն զգում եմ, իրանք ոնց են մեզ գրկում, երբ որ մենք մտնում ենք դպրոց։ Իրանք մեծագույն ոգևորությամբ վազում էին քո առաջ, որ քեզ գրկեին, որովհետև իրանց կոմֆորտը, իրանց ջերմությունը իրանք գտել էին մեր մեջ։ Հետո այդ աշակերտների հետ սկսեցինք աշխատել, թատերական խմբակ այնտեղ ձևավորեցինք, սպորտի խմբակ ձևավորեցինք, հետո այդ թատերական խմբակում ներառեցինք շատ երեխեքի ու այդ երեխեքին անընդհատ տանում էինք փառատոնների, հետո այդ երեխեքը մեծացան, մի մասը ընդունվեց համալսարան, մի մասը թատերական ինստիտուտ, տարբեր բուհեր, ու դու զգում ես, որ դու կարևոր առաքելություն ես իրականացրել։ Այդ կարճ 4 տարիների ընթացքում դու կարողացել ես այնքան բան անես մարդու համար, որ կյանքի որակ է փոխվել, տեսլական է փոխվել երեխայի մոտ կյանքի, այսինքն մարդ արդեն այդ երեխան նպատակ ունի, այն ժամանակ որևէ նպատակ գոյություն չուներ այդ երեխաների մոտ։ Իհարկե ինձանից առաջ ու Դավիթից առաջ էլ շատ մարդիկ են եղել այդտեղ աշխատող, իրանց կարևոր ներդրումն են ունեցել, իրանց առողջ հատիկն են դրել այդ երեխաների մեջ, բայց մի քիչ ավելի մենք եւ տղայական կողմով էինք մոտենում հարցին, ոչ չակերտներում դասատուղ աշակերտ, մենք մի քիչ ավելի ընտանիք էինք սարքել, ավելի մոտ էինք մեզ թողել այդ երեխեքին, ու շատ հավեսել էդ։ Կարճ ժամանակում Կարեն Հովանեսյանին հնարավորություն տրվեց սկիզբ դնելու նաև դերասանական կարիերային։ Հենց առաջին կուրսից նա հայտնվեց Շանթի նախագծերում, նախ էպիզոդի կապան նաև հիմնական դերերում։ Ամբողջ կյանքում մոտ լինելով զինվորական կենցաղին ու առօրյային, ճակատագրի բերումով կարիերան էլ զերծ չմնաց զինվորականությունից։ Հեռուստադիտողները Կարենին շատ լավ են հիշում հատկապես «Բանակում» հեռուստասերիալից։ Միշտ ասել եմ, որ այո, իմ նորամուտը եղել է Շանթում, եւ իմ կարիերայի դեբյուտային սկիզբը եղել է հենց Շանթ հեռուստաընկերություն։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ Շանթի 30-ամյակը նախ։ Երկարատև եղավ Բանակում հեռուստասերիալը, հետո Սահմանին հեռուստասերիալը, ու դա շարունակվեց։ Նախագծերը նախ տվեցին բավականին մեծ փորձ, փորձի փոխանակում, որովհետեւ այնտեղ կային դերասաններ մեզ հետ խաղացող, որոնք արդեն մեծ փորձ ունեին դերասանական ասպարեզում։ Իրանցից շատ բան կարելի էր սովորել ու սովորեցինք։ Համազգեստը ինձ համար դարձել էր առօրյա հագուստ, որովհետև այնքան սովոր է այդ հագուստին։
զինվորական համազգեստին։ Նույնիսկ ես, զորեմս ու մենք քան չեմ կանգնել օրինակ այդ շարահրապարակում, քան նկարահանման ժամանակ։ Ինձ համար միշտ կարևոր ա եղել, թե առհասարակ այս մասնագիտությունը հենց նաև ունի իրավտանգավոր կողմերը։ Կարևոր ա եղել, թե ինչով ա լինում քո նորամուտը։ Քեզ ոնց ա առաջին անգամ հեռուստադիտողը ընկալում, ոնց ա քեզ ֆիքսում, օրինակ էլի սերժանտի կերպարեր։ Խաղաղասեր, բոլորին հաշտեցնում էր ինքը։ Կյանքում էլ եք այդպեսին։ Կրվարար չեմ։ Կոնֆլիկտներից աշխատում եմ հնարավորինս զերծ մնալ։ Երբեմն որ զգում եմ, որ կոնֆլիկտը կարող է շատ ավելի մեծանա, ես ինքնուրույն ասում եմ՝ կներես։ Զուտ ավելորդ ոչինչ չլինելու համար։ Ու երևի թե իմ կներեսը շատ ավելի մեծ բարձունքի վրա է ինձ կանգնացնում, քան ես ինձ վատը զգամ, որ ես ասացի կներես։ Զուտ ավել ոչինչ չլինելու համար։ Ինձ ինստիտուտ չէին թողում նրա համար, որ ես նկարվում եմ սերիալում, պատճառաբանելով, որ դա ցածրորակ արվեստ է։ Ինչ-ինչ խոսակցություններից հետո հասկացամ, որ ես հասունության են տարիքում եմ, որ չեմ շարժվի նենց ոնց, որ իրանք են ուզում, որովհետև դա իմ դասերին չէր խանգարում, ես դասերին հաճախում էի, ոնց որ կարգն ա ուսանողի, և ոչ ոք իրավունք չուներ իմ ինստիտուտից դուրս կատարվելիքի հետ արգելափակումներ դնելու։ Գնացի, նկարվեցի ու շարունակություն ունեցավ նկարահանումներս։ Չեմ վախենա ասեմ, որ ընդամենը ամիս հետո, երևի մի ամիս կամ ավելի քիչ, նույն ինստիտուտի դասախոսները սկսեցին խաղալ նույն սերիալում։ Ես հեգնանքով էի նայում իրանց միջանցքներում։ Երբեմն հարցնում էի՝ լավ է աշխատավարձը քան ինստիտուտում։ Ու տենց սկսեցին խաղալ շատ դասախոսներ, ում ինչ օրս էլ խաղում են։ Բայց եղել եմ ինստիտուտի առաջին ուսանողը, ով նկարահանվել է սերիալում։ 2021 թվականին Կարենի կյանքը մեկ այլ երանգույի մաս ստացավ։ Նրա կյանքում հայտնվեց Մանեն ու նրանք ամուսնացան։ Այսօր նրանց կյանքի ամենամեծ ձեռքբերումը փոքրիկ Նանեն է, հայրիկի ու մայրիկի իմաստն ու երջանկությունը։ 16 տարվա տարիքային տարբերությունը ամենևին չի խանգարում, որ դերասան ամուսինները հարգանքի ու սիրո հիմքով կառուցեն իրենց տունն ու ապրեցնեն ընտանիքը, իսկ խնդիրներն էլ հարթեն առանց լուրջ հետևանքների։ Իմ տեսլականը կյանքի երբեմն լինում է ավելի հետոյի համար, ինչ որ նա ստեղծել արարելու, իր սերնդի և սերնդակիցների մոտեցումը մի քիչ այլ է։ Այսօր նա ավելի կարևոր։ Մենք երբեմն բախվում ենք սրան, բայց դա չի խանգարում ապրելուն, իրար ընդունելուն, սիրելուն, հարգելուն, բացարձակ։ Կոնֆլիկտն էլ պիտի համով հոտով անես, եթե նույնիսկ կոնֆլիկտ էլ։ Ես պաշտում եմ իմ երեխային, ինքը կյանքում պիտի իմ ներսում եղած ամենաառողջը ու ամենագեղեցիկը կրի իր ներսում, որտեվ ես այնքան հասուն եմ, որ գիտակցում եմ, ես ինչն եմ վատանում և ինչն եմ լավանում։ Գոնե ինքս ինձ խոստովանում եմ, կարող է և ուրիշին ցույց չտամ, ես ինչն եմ վատանում, կամ ուրիշ վատ արածս ուրիշի առաջ արդարացնեմ, որ լավ եմ անում, բայց գոնե ես ինքս գիտեմ, ինչն եմ վատանում կամ լավանում։ Իրան միշտ տալիս եմ ամենասիրունը, և պիտի իմ ողջ կյանքի ընթացքում, ինչքան որ ես պիտի զբաղվեմ երեխայիս դասերակությամբ, պիտի սերմանեմ հայրենասիրություն, պիտի սերմանեմ կրթության հանդեպ ամենամեծ վերաբերմունքը, լավ երաժշտություն, հարգանք մեծերի, ծնողների, հարազատների, բարեկամների, ընկերական հարաբերություններում ամենակարևորը ազնվություն և առհասարակ ազնվություն։ Այս կարևոր ֆակտորներն են, որոնք պիտի սերմանել անդադար երեխայի մեջ։ Ուղղակի թողել երեխային մեծանա և հետո երեխայից ինչ-որ բան պահանջել, երբեք ու երբեք որևէ ծնող չի ունենա դա պահանջելու ոչ իրավունքը, ոչ էլ վայելքը իր երեխայի։ Շատ եմ հանդիպում մեր օրերում այդ ծնող երեխա ընկերությանը։ Ես ասում ժողովուրդ, ես իր ընկերը չեմ, ես իր հայրն եմ,
Իմ երեխան իմ հետ պիտի լինի հայր եւ դուստր հարաբերությունների սահմանների մեջ։ Ես իրան թույլ կտամ բավականին շատ բաներ ինձ հետ խոսելու, քննարկելու, ես իրան կձևավորեմ այդ ամեն ինչի մեջ նենց, որ ինքը երբեք ինձանից պահելու ոչինչ չունենա։ Բայց նա իմ ընկերը չի։ Նա իմ երեխանը։ Իմ երեխան թող ընկերներ ուրիշ տեղից գտնի։ Իհարկե շատերը խառնում են այդ ընկերությունը ինչ-ինչ բաների հետ, բայց կան սահմաններ ծնող ու երեխա հարաբերություններում։ Իսկ եթե այդ սահմանները անցնում են, արդեն ես իմ կարևորությունը որպես ծնող կորցնում եմ իր աչքին։ Ինչ ու դա հոգեբանորեն էլ, ինչ ուզում ես արա, ինքը քեզ էլ չի ընկալում որպես ծնող։ Ծնող լինելու հաճելի, բայց միևնույն ժամանակ բարդ հարաքելությունը Կարենի համար մեկ այլ պատասխանատվություն է, որի վերաբերյալ իր հստակ պատկերացումներն ու մոտեցումներն ունի, մեկ նպատակով՝ դստերը մեծացնել ոչ թե ժամանակի, այլ սրտի ու հոգու թելադրանքով, այնպես, ինչպես նաև ինքն է դաստիարակվել։ Ես ասում եմ, ընդամենը պիտի քո դրսևորումների մեջ լինես այնպիսին, որ հայացք ունենաս երեխային, ինքը հասկանա, որ դա չի կարելի անել օրինակ, որովհետև դու իրանից շատ ես գիտակցում։ Ինչ բան է երեխայի իրավունքներ, որ երեխան ասում է, ես ես ինչ բանն եմ ուզում, ինքը իրավունք ունի ունենալու կամ ուզելու դա։ Այսինքն երեխան ինձանից ավելի շատ է հասկանում, ավելի շատ է ապրել, ավելի մեծ կյանքի փորձ ունի, ինքն է հասկանում, որն է ճիշտ, որը սխալ, բայց ծնողը ինչի համար է, բայց դաստիարակություն բառը ինչի եք վերել քաշել առաջ, եթե պիտի ես իրան չդաստիարակեմ, ես պիտի անեմ նենց, ոնց իմ երեխան է ուզում։ Ես ով եմ։ Ընտանիքի գաղափարը կորցրել են մեր իրականության միջից, կնոջը բավականին մեծ իրավունքներ են տվել։ Իհարկե կինն էլ ունի իրավունքներով, ասում չունի, բայց երբ որ դնում են այդ իրավունքները հավասարության մեջ ու կին ու տղամարդ հավասարություն են քարոզում, ստեղ դու չգիտես այս դեպքում, բա ես կին եմ թե տղամարդ եմ, կինն էլ չգիտի ինքը կինա թե տղամարդը, ով պիտի իրան պաշտպանի։ Կնոջ գործառույթը ընտանիքում ո՞րն է, տղամարդունը ո՞րն է։ Ինչ որ անհասկանալի հավասարություն է, հասկանում եք, ոնց որ բնության մեջ ասես երկու որձ առյուծ իրար հետ ուզենան ձագ ունենան և ունենան, հասկանում եք, հնարավոր չի դա։ Երազանքներ որպես այդպիսին Կարենը չունի, ունի փորձությունները հաղթարելու և կյանքում հաղթելու իր բանաձևը։ Ասում է, դժվարություններ գոյություն չունեն, կարող ես մի քիչ ավելի երկար մտածել և գտնել լուծումները։ Անդադար ասում եմ, աշխարհի բոլոր խնդիրներն ունեն իրենց լուծումները և բոլոր հարցերն իրենց պատասխանները։ Այդ իսկ պատճառով գոյություն չունեն դժվարություններ, գոյություն ունի մի քիչ ավելի երկար մտածել, մի քիչ ուրիշ ռակուրսներից նայել հարցերին։ Հաղթահարելը երբեմն, որ կարող է տրտընջեմ շատ մտածել ու դժվարություն որպես այդպեսին համարեմ, անտես ունեմ, երբեմն կոպիտ ասած թքած եմ ունենում ամեն ինչի վրա և անցնում եմ առաջ, միևնույն է, իմ ժամանակը գնում առաջ, կյանքում ամեն ինչ անցնում է, ամեն ինչ, նաև դժվարությունները, ինչի բարդացնեմ։ Սիրելի Կարեն, կյանքի ուղիներով հաղորդաշարի գործընկերն է Բախտամյան Սվիտ ընկերությունը, այն ներկայացնում է անուշահամ կոնֆետներ պատրաստված բնական չորացված չրերից պատված շոկոլադով։ Բարձրորակում սերտիֆիկացված մասնագետներ, հայկական արտադրանք և, որ ամենակարևորն է, առանց հավելումների կարող եք գտնել քաղաքի լավագույն սուպերմարկետներում։ Սիրելի Կարեն, Բախտամյան Սվիթի այս անուշահամ կոնֆետները կարծում եմ կքաղցրացնեն ձեր օրը։ Շնորհակալ եմ շատ, անպայման։ Կյանքի ուղիներով հաղորդաշարի գործընկերն է նաև Էկոփեն, այն ներկայացնում է հայկական արտադրության ձեռքով պատրաստված էկոգրիչներ։ Մեր գործընկերոջ յուրահատուկ գրիչների պոչիկը պարունակում է անակնկալ բույսի սերմեր։ Միջուկը վերջանալուց հետո տնկում եք այն հողի մեջ պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել, կիմանաք միայն ծրելուց հետո, բայց իհարկե Կարեն, չմոռանաք ջրելու մասին։ Սիրով, շնորհակալ եմ շատ, շատ հետաքրքիր մոտեցում են փաստորեն։ Մեր գործընկերը Կոփենը ևս մեկ անվանական գրիչ ունի նվերձ ես։ Շատ շնորհակալ եմ։
Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Prime Hall ռեստորանային համալիրին մեր նկարահանումներին աջակցելու եւ այս գեղեցիկ անկյունը մեզ տրամադրելու համար։ Ռեստորանային համալիրը գտնվում է Եղվարդի խճուղի Ձոր 3 հասեյում, առանձնանում է իր համեղ խոհանոցով եւ խոհարարական պրոֆեսիոնալ թիմով, որոնք մատուցում են եվրոպական եւ հայկական խոհանոցի կատարյալ միքս։ Այստեղ գիտեն գեղեցիկ երեկոների բանաձևը։ Տարիներ առաջ կարելի կյանքի ուղիները նրան նաև Հայաստանից հեռու, օվկիանոսից այն կողմ տարան։ Ժամանակի ընթացքում սակայն հասկացավ, որ դա իր տեղը չէ։ Այն տեղը չէ, որտեղ կարող է դրսևորվել։ Ստիպված էր լինելու թողնել ամեն ինչ՝ ինքնություն ու ձևավորված տեսակը, որովհետև ասում է այնտեղ այլ են օրենքները, կարգերն ու բարքերը։ Խանութում է աշխատել, բայց երկար ապրել այնտեղ չի կարողացել։ Իր բակը բակի ծառն ու շանն է ձգտել։ Ուզել է պարզապես ընկերներով ու հարազատներով շրջապատված լինել։ Այդ ամենն էլ նրան դարձյալ օտարությունից հարազատ Հայաստան են բերել։ Ինչ ուզում ես արա, քո տունն ամենակախսր ու տակ տեղն է այս աշխարհում։ Իսկ տուն, որ ասում եմ, դա իմ հայրենիքն է։ Իմ 4 պատիճ։ Իմ տունն աշխարհում ամենասիրուն տեղն է եւ ամենատակ տեղն է իմ հայրենիքը։